ո՞նց է Ռումինիայում, հələ պատմի տեսնենք։ Երեխեք, ինչ պատմենք, այսօրից տանը կլինեմ, արդեն հարցախեղդ կանեք։ Աչքից դու լավ հանգստացել ես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բացեք աչքերը, նայեք տեսախցիկին ու մի ճոճվեք։ Վարո, նույն ինքը Վարազատ Արիա։ Երեկ այկա Ռումինիայից ու այդ տղեն ինձ պետք է։ Սաղ թե մեռած։ Այդ տղու հետ հիմա անհասկանալի բաներ ա կատարվում, որի պատասխանը ինքը չունի, բայց շուտով կունենա։ Գտնում եք այդ Վարո Արյանին ու բերում եք իմ մոտ։ Երեխեք, ճանաչում եք այս տղուն։ Ու ստեղ սկսում է այս պատմության իմ ամենասիրելի կտորը։ Կան բաներ, որ իրոք չեմ կարող բացատրեմ, բայց իմ հետ իրոք ինչ-որ բան են չի։ Այս հասկացա, թե դու ով ես։ Դու դախանավ... Ուրեմն ես ձեզ պատերազմ եմ հայտարարում։ Կներես, շեֆ, միամիտ մատս կպավ։ Փաթեթավոր ենք ապրանքը։ ԱԱՑ աշխատակիցները առևանգել են երիտասարդին և ոչ մի լուր չեն հայտնում հարազատներին։ Իսկ դուք Վարոյի ի՞նչն եք։ Վարոյի տատիկն եմ։ Սոնան և Անին նրա ընկերուհիներն են։ Այ հիմա, ով ես դու ու ինչի ես եկել։ Մերոնք կականեր։ Մի հատ հեշտ բան ասեմ, կարա՞ք անեք։ Գաբրիել Միսակիչին եմ քիմիա տալիս։ Եթե քիմիան ուշացնեմ, ֆիզիկաս կանջատի։ Կասկերս բուժելու համար պետք է հայ վամպիրին սկտի մթնշաղին Սուրբ Լեռան վսեմ հայացքի ներքո։ Չես հասկանում ինչ կռիվ ա գնում։ Օպա, ես ուներ, ես եմ։ Այդ ո՞նց ես հետը խոսում, դու գիտես ում տղեն ա։ Դուք գիտեք ես ում աղջիկն եմ։ Սրանից կուզես։ Դուք ձերբակալված եք։ Աչքներդ լույս։